Ich spreche das Surpokin Gurtum. Surpokin Gerbnagan Oknutuna Yerkakit Abrelo in Pisikyankov Vore Duko Ujerov Ankaroves Abrel. Այսինքն իրականում Աստծո պահանջած սրբության կյանքը ապրելու համար մեզ հենց Աստծո օգնությունն է պետք, որ երբ որ մենք իրան հավատում ենք, ինքը իր հոգին դնում է մեր մեջ։ Բայց հոգին, երբ որ դնում է մեր մեջ, մենք պիտի, այսինքն մենք արդեն իսկ հոգին ունենք, բայց հոգին պիտի լծվի մեր մեջ նաև, մենք պիտի զորանանք այդ հոգով, սրանք աստվածաշնչյան բառեր են, լծվել հոգով, զորանալ հոգով, հագենալ հոգով, եւ սա շարունակական ընթացք է։ Առաջին անգամ, երբ որ վերստին ծնվեցիր, այս ամենասկզբից հոգին արդեն գալիս է քո մեջ։ Բայց այդ հոգին նման է մլմլացող փոքրիկ կրակի, որ եթե դու բացես գազը, ոնց որ գազի վառարաններում ինքը բռնկվելու է, բայց այդ կրակը արդեն վառված է քո մեջ, այդ փոքր կրակը, եթե գազի վառարան տեսել եք, սկզբից փոքր կրակն եք վառում, հետո գազը նոր բացում եք ու ինքը բռնկվում է։ Ու շատ հավատացյալներ Քրիստոսին հավատալով այս փոքր կրակը վառում են, բայց հետո չեն բացում գազը, որպեսզի բռնկվի իրանց մեջ հոգու կրակը։ Եվ ինչպես կարող ենք իմանալ հոգին մեր մեջ գործում է, թե չէ, մեր գործերից, հոգու գործերից երևում է հոգին գործում է, թե ոչ։ Գայթակղությունների ժամանակ դու կարողանում ես դեմ կանգնել, բարկության ժամանակ, այս ամենացավոտ թեման է բարկությունը, դու կարողանում ես քեզ զսպել, սա Սուրբ Հոգու գործն է, Սուրբ Հոգու լեցունությունը նա չի, որ դու ճիշտ բաներ ես հասկանում, հասկանալը շատերն են հասկանում, անհավատներն են հասկանում, որ ճիշտ է, սա սխալ է, բայց հասկանալը, կյանք դարձնելը, այսինքն մեր գիտելիքը կիրառելը, սա Սուրբ Հոգու գործն է մեր կյանքի։ Եվ եթե մարդը չի կարողանում իր հասկացածը կիրառել, ուրեմն խնդիր կա Սուրբ Հոգու հետ հարաբերությունների մեջ։ Եվ այս խնդիրը ինքը պիտի բերի Աստծո առաջ ու ասի այնց հաջորդը, ինչով եմ տրտմեցրել քո Սուրբ Հոգուն Տեր, ինչով եմ քո հոգուն տրտմեցրել, որ ինքը իմ մեջ հիմա չի գործում, ես գիտեմ, որ սա սխալ է, բայց ես ուժ չունեմ այդ սխալից ազատվելու համար, ինձ ցույց տուր, ինչպես վերականգնեմ իմ հարաբերությունը հոգու հետ։ Ահա ինչպես ենք իմանում հանգցրել ենք, թե ոչ, հանգցնելը դա այն վերջնականն է, որ հոգին այլևս չի գործում, բայց հանգցնելու, այսինքն լծվելու և հանգցնելու արանքում կա տրտմեցնելը։ Եվ եթե մենք տրտմեցրել ենք Սուրբ Հոգուն, պիտի ամեն ինչ անենք, որպեսզի ապաշխարենք, և խոստովանությունն ու ապաշխարությունը ուրախացնում Աստծո սիրտը, և տրտմելու հակառակը ուրախանալն է, և գրված է, որ ամեն ապաշխարությունից հետո Աստծո սիրտը ուրախանում է։ Ահա եթե մենք մեր սխալները տեսնենք, թե ինչու ենք տրտմեցնում Սուրբ Հոգուն, և ապաշխարենք դրանից, ինքը ուրախանում է, և ամեն անգամ, երբ որ մենք կանգնում ենք որոշում կայացնելու առջև, փաստի առջև ենք կանգնում, որ հիմա պիտի իմանանք, Տեր, ուզում եմ, շատ եմ ուզում իմ ուզածով լինի, բայց թող քո կամքով լինի, եթե մենք սա ենք ասում, ամեն անգամ, երբ որ մենք սա ասում ենք, մենք լեցվում ենք Սուրբ Հոգու, որովհետև ինչքան մենք Սուրբ Հոգու սիրտ ուրախացնում ենք, այնքան մտերմանում ենք իր հետ, և այնքան լեցվում ենք հոգով, և երբ որ լեցվում ենք հոգով, նաև զորանում ենք հավատքի կյանքի մեջ, և մեր գործերից երևում է, որ մենք լեցված ենք Սուրբ Հոգով։ Սուրբ Հոգու ձայնը ինչպես լսենք, երբ որ մենք լցվենք Սուրբ Հոգով, հենց շարունակությունն է այս թեմայի։ Տեսեք, ուզում եմ հստակ պատկերացնեք այս հարաբերությունը։ Սուրբ Հոգին մի բան չի, որ միացնես ու լցես իր ձայնը։ Սուրբ Հոգին անձը, որի հետ եթե մտերմություն ունենաս, հաստատ այդ մտերմությունը վերածվելու է նաև երկխոսության։ Եվ ինքը խորհուրդներ է տալու քեզ, ինքը իմաստության բալցնելու քեզ, ինքը, այսինքն էսի մի կախարդական բան չի, էսի իրական հարաբերությունը իրական անձնավորության հետ։ Եվ երբ որ դու խոնարհ լինես, ակ խոսենք այսօր նաև խոնարհության մասին,
որ նա խոնարհությունը։ Երբ որ դու խոնարհ լինես, երբ որ դու քո որոշումներից առաջ, տեսեք որոշումը մենք ոնց ենք կայացնում, մարդկա որոշումը կայացնում է էմոցիաների, զգացմունքային պորտկումների ազդեցության տակ։ Եվ ինքը որոշումը կայացնում է, հետո հասկանում է, որ ախր իր լեզուն իր մտքից առաջ ընկավ։ Սա չպիտի ասես, եթե այսպես չպիտի պատասխաներ, այսպես չպիտի վարվես։ Եթե դու հեզու խոնար մարդ ես, դու ամեն որոշումից, ամեն խոսքից, ամեն գործից առաջ մի պահ դադար ես տալիս և հարցնում ես, Տեր, ուզում եմ քո կամքը անել։ Որն է այս իրավիճակի մեջ քո կամքը։ Իմ համար, իմ պատկերացումով ես այսպես պիտի վարվեմ, բայց որն է քո կամքը, ես ուզում եմ քո կամքով անեմ, ինչքան էլ ինձ անհարմար լինի, ես ուզում եմ քո կամքով անեմ, ինչքան էլ իմ շահերին հակասի, ես ուզում եմ քո կամքով անեմ, այս իրավիճակի մեջ։ Եվ սա հավատացեք, սա մտերմության նշանն է, և պատկերացեք, ինչ որ մեկն է ձեզ այդպես ասում, մեկ ես ինքան եմ սիրում, որ ես իրավիճակի մեջ չեմ ուզում իմ ուզածանեմ, դու ոնց ես ասում, ես այդպես կանեմ, երեխան ծնողին ասում, ասում է, ես հիմա կանգնել եմ ընտրության առաջ, բայց չեմ ուզում իմ ուզածով լինի, ուզում եմ քո ուզածով լինի, իսկ ասես որն է քո ուզածը, ես ուզում եմ քո ուզածով անեմ այս իրավիճակում։ Եվ սա ծնողին ուղղակի կհալեցնի։ Պատկերացրեք ամուսինները այս հարաբերությունը։ Կինը կանգնում է, ասում է, այս իրավիճակում ես կարամ որոշում կայացնեմ իմ շահից ելնելով, բայց ես ուզում եմ, սիրելի ամուսին, քո ուզածով որոշումը կայացնեմ, որն է քո կամքը այս իրավիճակում։ Եվ նայեք, սա մտերմության տանող, սա սիրո դրսևորումը և մտերմության տանող ճանապարհն է։ Եվ եթե մենք ոչ թե տրտմեցնենք Սուրբ Հոգուն, այլ ուրախացնենք իր սիրտը, ինքը մեզ կզորացնի, որովհետև իր հետ հարաբերությունից է կախված մեր քրիստոնեական ընթացքը, ինքը մեզ կզորացնի ապրելու այն կյանքը, որ Աստված մեզանից ակնկալում, և նաև մտերմության, իր ձայնը լսելու, իր առաջնորդությունը զգալու, իր հանդիմանությունը զգալու հարցերում, իր խրատները, իմաստությունը, խորաթափանցությունը, այս ամեն ինչը Սուրբ Հոգուց է գալիս, և Սուրբ Հոգու հետ հարաբերությունը ուղղակի մեր հավատքի կյանքի կենսական անհրաժեշտությունն է։ Առանց Սուրբ Հոգու հետ հարաբերության չկա քրիստոնեական ընթացք։ Երբ որ մենք մեռնելով, այսպես չակերտավոր, մեր անձի վրա քայլելով կատարում ենք իր կամքը, այնտեղ ծնվում է մտերմությունը Սուրբ Հոգու հետ, և այնտեղ, եթե սա շարունակական լինի, մենք գնալով մոտենում ենք Աստծուն, և ինքն էլ մոտենում է մեզ, ինչպես Հակոբոս Առաքյալն ասում, մոտեցեք Աստծուն, և նա կմոտենա ձեզ։ Իսկ դրանից առաջ ասում է, հնազանդվեք Աստծուն, հակառակվեք Սատանային, և սա է ընթացքը, և Սատանան փախչում է, և ուղղակի Աստծուն հնազանդությունը մեզ մտերմացնում Աստծու հետ։ Գիտեք, ինքը այս հարաբերությունը շատ հետաքրքիր հարաբերություն է, որտեղ առանց Սուրբ Հոգու օգնության շատ դժվար է Աստծուն հնազանդվելը, բայց երբ որ մենք հնազանդվելու որոշում ենք կայացնում, Աստված այնքան է, այս ձեր բառերով ասած, հալվում, որ ուղարկում է իր հոգին, որտեղ տեսնում է մեր որոշումը անկեղծ է, անկեղծ որոշում ենք կայացրել, և մենք ի վիճակի չենք հնազանդվելու առանց իր օգնության, և ինքը օգնությունն է ուղարկում։ Ահա սա Սուրբ Հոգով լցված մարդու կյանքի նկարագրությունն է։ Իսկ երբ որ մենք մեր որոշումներն ենք կայացնում մեզ համար, մենք ունենք բոլոր արդարացումները, ինչու մենք այդպես վարվեցինք, բայց մեր սրտի խորքում գիտենք, որ մեր Աստծուն տրտմացրինք այսպես, որ կար ավելի լավը, զոհաբերը, անձուրանալը, այդ ժամանակ է տրտմեցնելուց մենք սառում ենք իրարից, ինչպես ամուսնական հարաբերությունների մեջ, ինչպես ծնող երեխա հարաբերության մեջ, ինչպես ցանկացած այլ հարաբերության մեջ։ Երբ որ դու գիտես, որ դիմացինին
ցավեցնում ա քո արածը, բայց դու անում ես, որովհետև դու այդպես ես ճիշտ գտնում։ Ահա այս նույն հարաբերության օրինակով կարող ենք իմանալ, մենք լծված ենք հոգով, տրտմեցնում ենք, իսկ եթե երկար շարունակական տրտմություն ա գալիս, ապա նաև հանգցնում ենք հոգին։ Սրանք աստվածաշնչյան ձևակերպումներ են։ Հույս ունեմ, որ շատ հույս ունեմ, որ այս նկարագրությունը կսթափեցնի մեզ, և այս նկարագրությունը կօգնի մեզ Աստծուն հաճելի կյանքով ապրելու և ուղղակի Սուրբ Հոգու հետ հարաբերությունները շտկելու հարցում, որովհետև կրկնեմ ևս մեկ անգամ. Չկա քրիստոնեական ընթացք առանց Սուրբ Հոգու զորացման, այսինքն առանց Սուրբ Հոգու հետ ճիշտ հարաբերության և իրանից ընդունած շնորհքի։ Սուրբ Հոգու օգնությունը հոգևոր տերմինով արտահայտված լինում է շնորհքը։ Հնազանդության որոշում, խոնարհություն, հնազանդության գործեր։ Այսինքն սկզբից պիտի գա հնազանդության որոշումը, բայց դու ուժը չունես, հետո հնազանդության որոշում կայացրած, հնազանդության որոշում նշանակում է Աստծո կամքը գերադասել մեր սեփական կամքից։ Հնազանդության որոշումը եկավ, դրանից հետո գալիս է խոնարհությունը, հետո Աստված խոնարհներին շնորհքա տալիս և գալիս են հնազանդության գործերը։ Ահա սա է մեխանիզմը Սուրբ Հոգու հետ հարաբերության, եթե կարելի է այդպես պարզ ձևով ներկայացնել, որտեղ հարաբերությունները իրենք շատ ավելի բազմազան են ու բազմաշերտ։